Կառավարությունը ծրագրում է մինչև 2026 թվականը Հայաստանում խեցգետնի արտադրությունը հասցնել ավելի քան 162 տոննայի։ Մասնագետները ցուցանիշը իրատեսական են համարում ավստրալիական խեցգետնատեսակի բուծման դեպքում։ Լույսի ջերմության հանդեպ քմաճ ավստրալիական կարմրաչանչի բուծման փորձեր Հայաստանում այսօր էլ արվում են։ Արարատի մարզում արդեն 3 տարի գործող խեցգետնաբուծարանում 35 խեցգետնից են սկսել հասցրել արդյունաբերական ծավալների։ Շատ լավ հեռանկարներ եմ տեսնում, որովհետև ինքը թանկ ռեսուրսա։ Այս խեցգետնաբուծարանը եւս կօգտվի ոլորտի զարգացման երամիա ծրագրից։ Ընդհանուր առմամբ նախատեսվում է մինչև 2026 թվականը հիմնել մեծ փոքր ու միջին չափերի 18 խեցգետնաբուծական ժամանակակից համալիր։ Կառավարությունը կփոխհատուցի կոնստրուկցիաների, սարքավորումների, նաեւ նախագծման աշխատանքների եւ մայրական կազմը համալրելու նպատակով ծախսերի շուրջ 50%-ը, եւ ծրագրով դիտարկվել են 3 տարբեր մոդելներ՝ փոքր 6 տոննա արտադրողականությամբ, միջին 12 տոննա արտադրողականությամբ եւ խոշոր 18 տոննա արտադրողականությամբ համալիրները։ Խեցգետնաբուծության զարգացման շնորհիվ հնարավոր կլինի վերականգնել անվերահսկելի որսի հետևանքով վերացման եզրին գտնվող տեղական խեցգետնի պաշարները։ Կար ժամանակ, երբ Սևանից իրականացում էր շուրջ 3000 տոննա խեցգետնի որս եւ շուրջ որից 2000 տոննան արտահանվում էր, սակայն այդ ամենը հանգեցրեց նրան, որ էապես նվազեցին խեցգետնի բնական պաշարները, որն էլ ստիպում է քայլեր ձեռնարկել ապրանքային խեցգետնի արտադրությունը վերսկսելու նպատակով։ 2024-ից խեցգետնաբուծարանները պետք է անցնեն ջրի փակ շրջանառու համակարգի։ Նպատակն է ջրախնայող փակ համակարգերի ներդրմամբ նպաստել խեցգետնաբուծության արտադրությանը, որը կնպաստի բասարժեք սննդամթերքի արտադրությանը եւ իհարկե արտահանման ծավալների ավելացմանը։ Ծրագրի իրականացման նպատակով կառավարությունը մինչեւ 2026 թվականը կհատկացնի մոտ 900 միլիոն դրամ։ Բրիր Մկրչյան, Էդգար Դավթյան, Լուրեր։